ընտրելով տրանզիտներ, ինչու Իրանը վերակողմնորոշվեց Հայաստանից դեպի Ադրբեջան։ Կարնեգի Պոլիտիկա կայքում Ռուսաստանի միջազգային հարաբերությունների խորհրդի փորձագետ Իրանում 10-ի նախկին թղթակից Նիկիտա Սմագինը հոդված է հրապարակել այն մասին, թե ինչպես է Արցախի հայաթափումից հետո Իրանը փոխել առաջնահերթությունները հոգուտ Ադրբեջանի։ Սմագինը պնդում է, Ղարաբաղյան հարցը ուժով լուծելու համար Ռուսաստանից քարտ բլանշ ստացած Ադրբեջանի հետ չի ցանկանում խնդիրներ ունենալ Իրանը։ 44 օրյայից հետո Թեհրան-Բաքու սրված հարաբերությունները կարգավորվում են, քանի որ Հայաստանը պարտվել է տարածաշրջանում Ադրբեջանի ազդեցությունը մեծացել է։ Իրանը վերանայեց իր մոտեցումները, գիտակցելով Կովկասում նոր կարգի հաստատման անխուսափելիությունը։ Ըստ հոդվածագրի, Իրանը փոխել է դիրքորոշումը այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ։ Հիմա արդեն համաձայն է դրա կառուցմանը։ Թեհրանը մեծ ակնկալիքներ ունի նաև հյուսիս-հարավ ճանապարից, որի Ռեշտա Աստարա երկաթուղու բացակայող հատվածի շինարարության համար Ռուսաստանից 1.3 միլիարդ եվրո է ստացել։ Ադրբեջանը Իրանի համար անփոխարինելի է մեկ այլ տրանսպորտային նախագծում, որը կարող է իրականացվել շատ ավելի արագ, քան հյուսիս-հարավ միջանցքը։ Խոսքը Զանգեզուրի միջանցքի մասին է։ Նախիջևանով անցնող ճանապարհները, երկաթուղային և ավտոմոբիլային, ոչ միայն կկապեն Թուրքիան և Ադրբեջանը, այլև թույլ կտան հյուսիս-հարավ միջանցքը կապել այս երթուղու հետ։ Այստեղ մենք գործ ունենք պարզապես ադրբեջանա-թուրքական կողմից կիրառված բարախաղի հետ։ Իրանագետ Ժան Նավարդանյանը բարախաղ է անվանում Բաքվից ու Անկարայից ամենաբարձր մակարդակով արվող այն պնդումները, թե Թեհրանից դրական ազդակներ են ստացել Զանգեզուրի միջանցքի վերաբերյալ։ Ըստ նրա, իրականում խոսքը Իրանով անցնող ճանապարհների կամուրջների վերանորոգման մասին է, որոնք օկուպացված Արցախով Ադրբեջանը կապում են Նախիջևանին, այնտեղից Թուրքիային, եւ այդ երթուղին են թուրքերն ու ադրբեջանցիները ներկայացնում որպես Զանգեզուրի միջանցք, որն իրականում հյուսիս-հարավ ճանապարհի մի մասն է։ Այն երթուղին, որը անցնելու է Իրանի տարածքով, դա Զանգեզուրի միջանցք չէ, դա պարզապես երթուղի է, որը նախկինում գոյություն է ունեցել եւ այժմ նոր ճանապարհներ են կառուցվում արդեն Արցախից օկուպացված տարածքներից։ Իրանն իհարկե շահագրգռված է, որ Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև ճանապարհը իր տարածքով անցնի։ Իրանագետի խոսքով Թեհրանն այդպես լծակ է ունենում Բաքվի վրա։ Բայց Հայաստանի տարածքով թուրք-ադրբեջանական տանդեմի հսկողությամբ միջանցքը Իրանի համար նախկինի պես կարմիր գիծ է։ Բնականաբար Իրանը սրանում շահագրգռված է, որովհետև սրանով իր տարածքի նշանակությունն է ամրապնդվում, եւ նաեւ հենց սա էր պատճառը, որ Իրանը չէր ցանկանում Հայաստանում անցնի այդ միջանցքը կոչվածը, որովհետև դրանով նվազելու էր սեփական տարածքի դերը, իսկ այսպես ավելանում է նրա դերը եւ ունենում է լծակ Ադրբեջանի նկատմամբ։ Սակայն իրանագետը վստահ է, Ադրբեջանն ու Թուրքիան Հայաստանից Զանգեզուրի միջանցք պոկելու մտքից չեն հրաժարվելու։ Մի բան է անցնել Իրանի տարածքով բոլոր միջազգային նորմերին համապատասխան, եւ մի բան է ստանալ այնպիսի ճանապարհ, որտեղ դու որևէ տեսակի ստուգումներ եւ այլ տեսակի սահմանափակումների չես ենթարկվելու։ Իրանական կողմը այս երթուղիների շուրջ համաձայնության գալով փորձում է չեզոքացնել Զանգեզուրի միջանցքի նախագիծը, որը սակայն պետք է նաեւ ֆիքսենք, որ անկախ նրանից, որ իրանական երթուղիները կգործարկվեն, կկառուցվեն, միևնույնն է Ադրբեջանի ու Թուրքիայի քաղաքականությունը ցույց է տալիս, որ իրենք չեն հրաժարվելու այդ միջանցքից։ Հարավային Կովկասում Թուրքիայի ու Ադրբեջանի դերի մեծացումը չի բխում Իրանի շահերից, այդ է պատճառը, որ Թեհրանը դեռ պայքարում է հայկական Սյունիքի համար, կարծում է իրանագետը։ Այստեղ խնդիրը ոչ թե Հայաստանին աջակցելն է, Հայաստանի անվտանգության երաշխավոր լինելը կամ Հայաստանին որևէ կերպ հովանավորելը, այլ այստեղ Իրանի շահերի պաշտպանության հարցն է։ Սակայն, եթե Ադրբեջանին և Թուրքիային հաջողվի Սյունիքով միջանցք ստանալ, իրանագետը չի բացառում, որ այդ ժամանակ Թեհրանը ստիպված լինի փոխել մոտեցումը, գուցե անգամ կռիվ տա Սյունիքի մի մասը իր վերահսկողության տակ առնելու համար։ Չպետք է նաև բացառենք այն սցենարը, որ այդ դիրքորոշման մեջ կարող են լինել փոփոխություններ։ Թերեզա Կադայևչյան, Միլենա Պողոսյան, Հայլուշ։